Մարշ Արմազանով այսօր կառավարությունը որոշեց արտակարգ դրույթը երկարացնել ևս 1 ամսով։ Քաղաքական ենթատեքստ տեսնում եք այսօր։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ կառավարությունը այս ամիսների ընթացքում եւ մասնավորապես վերջին ամիսի կեսվա ընթացքում բացի հավաքների եւ ցույցերի ազատությունները սահմանափակելուց որևէ այլ սահմանափակում չի անում, բնականաբար այստեղ ես տեսնում եմ հստակ քաղաքական ենթատեքստ, ոչ թե ենթատեքստ, այլ նաեւ ուղիղ, հստակ ուղիղ քայլ։ Արտակարգ դրույթը այսօր երկարաձգվում է մի պատճառով, որպեսզի հնարավորություն չտրվի ընդդիմախոսներին, ընդդիմությանը, հասարակությանը, ինչու՞ չէ, քաղաքացիական նախաձեռնություններին իրենց դժգոհությունը արտահայտել առ Նիկոլ Փաշինյանի կառավարության հակապետական, ոչ պրոֆեսիոնալ և կործանարար քայլերի։ Ինչու եմ այդպես ասում, որովհետև տեսեք, արտակարգ դրույթը մտցվում է կորոնավիրուսի պայմաններում բոլոր երկրներում, նախ եւ առաջ ոչ թե հանրահավաքները սահմանափակելու, մարդկանց բողոքի ձայնը սահմանափակելու, այլ պատճառը սահմանափակումներ մտցնելն է, որպեսզի հնարավորինս վարակի տարածումը չեղարկվի կամ փոքրացվի։ Ինչ տեղի ունեցավ մեր մոտ։ Մեր մոտ հայտարարվեց արտակարգ դրույթ, նախ շատ ուշ հայտարարվեց, չնայած մեր հորդորներին, ընդդիմադիր ուժերի հորդորներին, քաղաքացիական հասարակության հորդորներին, առանց քաղաքացիների, լրատվամիջոցների հորդորներին, որ անհրաժեշտ է օր առաջ մտցնել արտակարգ դրույթ, Նիկոլ Փաշինյանը զբաղված էր հանրաքվե կամպանիայով, կազմակերպում էր հանրահավաքներ, Իտալիայից էժան ռեյսեր էր իրականացնում, իրականում մենք տեսանք, որ տեղի ունեցավ կորոնավիրուսի նաև էժան բազլայն թափով ներարկում Հայաստան։ Կասում էր կորոնավիրուսը ում շունն է, այնուհետև կերաս էր հավաքում և այդպես շարունակ։ Երբ տեղի ունեցավ արդեն Հայաստանում հայտարարվեց արտակարգ դրույթ, սկզբնական շրջանում կարելի էր ասել, որ քիչ թե շատ սկզբնական շրջանում ճիշտ կանոններով էր գրում, նախ եւ առաջ, եւ մենք որպես ընդդիմադիր ուժ հայտարարեցինք, որ մենք կոչ ենք անում կոնսոլիդացիայի ու համերաշխության, նշեցինք, որ սա պատերազմ է հայտարարված Հայաստանի բնակչությանը, եւ ուստի կոնկրետ հանրապետական կուսակցությունը ես մի քանի անգամ նշել եմ, որ պետք է մի կողմ դնել ներքաղաքական տարաձայնությունները, բոլորս համախմբվենք այս սպառնացող աղետը չեզոքացնելու համար։ Ինչ ստացանք դրա փոխարեն, Նիկոլ Փաշինյանը ընդդիմության, հանրապետական կուսակցության, այլ քաղաքական ուժերի, այլ նախաձեռնությունների նման պահվածքը միգուցե գնահատեց, չեմ կարող ասել, թուլություն կամ բայց մի բան ակնհայտ է, որ նա արտակարգ դրույթը օգտագործեց ընդդիմախոսներին լրացնելու համար։ Բոլորդ հիշում եք, պարլամենտ բերվեց գաղտնալսումների, եթե ինչպես ժողովուրդին ասեմ, օրինագիծը, այնուհետև սահմանադրական հարաքվեն իրականացնելու, հետո չեղարկելու, հետո պարլամենտի միջոցով իրականացնելու, դրանից հետո Նիկոլ Փաշինյանը խոսեց Սամասուդի լեզվով և այդպես շարունակ։ Այդ ընթացքում բազմաթիվ քրեական գործեր հարուցվեցին ընդդիմախոսների նկատմամբ, բայց ամենակարևորը, որը զուտ առողջապահական ոլորտին է, ոլորտի հետ է կապված, տեսեք, ինչ է այս իշխանությունը։ Այս իշխանությունը, երբ մենք դեռ պիկին չենք ասել կորոնավիրուսի տարածման, սահմանափակումները հանեց, բացեց մանկապարտեզները, բացեց շինարարությունը, բացեց տրանսպորտը, բացեց սրճարաններն ու ռեստորանները, հասարակական տրանսպորտն հետը, բա ինչ էիք ուզում։ Մենք կանգնեցինք, ինչ ասեցինք, ասենք, պարոն Փաշինյան, ի՞նչ ես անում, տնտեսական, ինչ է, որ կարող է տնտեսական դժվարություն լինելու համար, դու մարդկանց կյանքերն ես վտանգի տալիս, և մենք ունեցանք այն, ինչ ունեցանք։ Եվ մեկ անգամ չէ, որ ասում եմ, այսօրվա պատասխանատու մեղավորը
Նիկոլ Փաշինյանի կառավարությունը եւ անձամբ ինքը, ինչու, որովհետեւ ցանկացած երկրում թե դրականի թե բացասականի պատասխանատուն քաղաքական իշխանությունն է։ Իսկ այն, որ Փաշինյանի գլխավորած քաղաքական իշխանությունը, եթե կարելի ասա իշխանություն անվանել, որովհետեւ իշխանություն ունի սկզբունք, ունի գաղափարախոսություն, ունի համերաշխության ձգտելու ձիրք, իսկ սրանք չունեն, ու առհասարակ չեն էլ ուզում ունենալ, այդ մահերը նախ եւ առաջ իրենց իրենց գործունեության բացթողումների արդյունքում է։ Տեսեք, իրենք ասում են, հիմա մեղադրում են ընդդիմադիրներից, որ մենք իրենց քննադատում ենք։ Ախր այդ ընդդիմադիրների մեծ մասը ամիս ու կես շարունակ կոչ է անում համերաշխության։ Քես այս իրենց այսպես պապկաներով առաջարկություններ էին ներկայացնում։ Կանգնել ասել եմ, Հայաստանում կան բազմաթիվ պաշտոնյաներ նախկին, ովքեր ունեն հակաճգնաժամային կառավարման փորձ։ Մեր քարը փեշիցդ գցի, անկախ կուսակցական պատկանելությունից այդ մարդկանց փորձը օգտագործի, որովհետև աղետը բոլորինս է, ոչ մեկս, այսպես ասած, ապահովագրված չենք, որ մեր դրանը չի չոքի։ Բայց ինքը ձեռեր է առնում։ Շատ է պարզ Շարմազանը, վերջին շրջանում ընդդիմադիրները հաճախ այսպիսի տեսակետ են հնչեցնում, որ այս իշխանությանը շատ քիչ ժամանակ է մնացել։ Ինչ է նախապատրաստում ընդդիմադիր դաշտը։ Արդյոք հնարավոր է համախմբվել այսպես իշխանապետության։ Տեսեք, երկու տարի շարունակ ես եւ իմ հանրապետական ընկերները մշտապես ներկայացրել ենք այս իշխանության հակապետական ու ոչ պրոֆեսիոնալ լինելը։ Ա, սրանք անկարող են որևէ դրական բան անել, ոչ թե չեն ուզում, հələ ուզելը մի կողմ, անկարող են, ասեմ, փաստաթղթերը ներկայացնում ես, մենք ենք ներկայացրել, Լույս Հիմնադրամն է ներկայացրել, Դաշնակցությունն է ներկայացրել, Արմեն Գևորգյանն է ներկայացրել, այլ հասարակական ու քաղաքական շրջանակներից են ներկայացրել, այդ ընդհանրային նախագիծումն է ներկայացրել, ծամում ես, դնում ես բեյան, ասում ես, այն արա, այս քայլերը որ անես, կորոնավիրուսը չի տարածվի, տնտեսությունը չի գահավիժի։ Սրանք նույնիսկ ի վիճակի չեն դա վերցնեն, copy-paste անեն, վերցնեն ու տեղայնացնեն։ Սա մեկ, անկարող է, թե քաղաքական իմպոտենտ իշխանություն է, դրական բան որևէ բան անելու։ Երկրորդը, մեր նման երկրներում, որոնք ունեն լուրջ անվտանգային մարտահրավերներ, կոնկրետ Թուրքիա եւ Ադրբեջան, ազգային միասնությունը, համերաշխությունը դա անհրաժեշտություն է։ Եվ ես կներեք 30 տարվա ընթացքում, առնվազն 94-95 թվականից, որպես ակտիվ քաղաքացի եղել եմ քաղաքական թուհուբոյի մեջ, իսկ 96-ից արդեն շատ ակտիվ։ Վազգեն Մանուկյանի երիտասարդական նախընտրական շտաբում եմ եղել, հացատուններ են կազմակերպել Տեր-Պետրոսյանի վարչակարգի դեմ։ Բայց նույնիսկ այն ժամանակ, երբ որ դաշնակցություն էր փակվում, իշխանությունը նման չափի ատելություն չէր կարող ուզում հանրության մեջ։ Այս իշխանությունը պարտավոր է գնալ, որովհետև ինքը մսխել է ժողովրդի վստահությունը։ Ընդդիմադիր դաշտը այլ ճանապարհ չունի, պետք է համախմբվի, բայց ընդդիմադիր դաշտը ես մերժում եմ այդ կեղծ ընդդիմադիրներին, այդ սորոսակ ռանտակերային ընդդիմությանը, այն ընդդիմությանը, որը տարիներ շարունակ քննադատել է եւ մեղադրել է հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները։ Այսօր ինչ է տեղի ունենում, այսօր ամենավտանգավոր 3-4 վտանգավոր բան կա Փաշինյանին, ինչի պետք է Փաշինյանը հրաժարական տա։ Փաշինյանը պետք է հրաժարական տա, որովհետև իր իշխանության օրոք հարվածի տակ ադրվել ազգային ավանդական արժեքները, տրանսգենդեր ազգային ժողովի ամբյունից ելույթ ա ունեցել, ինքն էլ չի քննադատել, ավելին, եթե հիշում եք, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց իլուր ամբողջ աշխարհի, որ Հայաստանի քաղաքացիությունից հրաժարված տրանսգենդեր մարզիկին իր պաշտպանության տակ առնում։ Էս ուր ենք ասել։ Այսինքն Ռոբերտ Աբաջանի ընտանիքի իր պաշտպանության տակ չի, Արցախի հերոսների ընտանիքի իր պաշտպանության տակ չի, Սևազգես Մարիերն իր ընտանիքի պաշտպանության տակ չի, Իսկ տրանսգենդեր մարզիկը, որը Հայաստանի քաղաքացիությունից հրաժարվել է, իր պաշտպանության տակ է, եկեղեցու վրա
տեղի ունեցավ հարցակում, վեհապարի վրա տեղի ունեցավ հարցակում, դուք Նիկոլ Փաշինյանից մի նորմալ նախադասություն, որ քննադատի ու դատապարտի այդ երևույթները լսել եք, հավելին, իրա թիմակիցներն են վեհապարին, այսինքն քաղաքացիական բան, ինձ անուն ազգանունով դիմում, ինձ արդեն պատասխանում, դուք 30 տարվա մեջ տեսել եք անկախ անձից վեհապարը, 30 տարվա ընթացքում հիշում եք, որ Հայաստանի որևէ պաշտոնյա այնքան լկտիանա, որ իր թիմը հայ առաքելական սուբ եկեղեցու նկատմամբ հարձակում գործի, բանակի նկատմամբ, բանակի գեներալների, հրամանատարների նկատմամբ, անպատասխանատու ձևով ասուլիս տալի այդ բոլոր հրամանատարներին, ասում է բանա, թալանչիներ, սերմացու գողացողներ, սալդատներից գողացողներ, բա ուր այդ դետական այցերը, այս մարդի խոսքի արժեքը զրոյ է, ինքը անլուրջ է, մեր վրա ծիծաղում է ամբողջ աշխարհը, որ մենք այդ ձևի վարչապետ ունենք, լսում եք վարչապետը կանոնում ասում է, տարի ու կես առաջ օտարերկրյա գործակալներ կան Հայաստանում, քաղաքական գործիչներ, տարի ու կես անցել է, մի հատ օտարերկրյա գործակալի անուն չի տվել, եթե երկրից վարչապետը ցնցումների մեջ է ամգնում և երկու ամիսը մեկ ոստիկանապետ ու ԱԱՑ պետ է փոխում, Աստված չանի, վաղը որ Ադրբեջանը հարձակվի, կրկնում եմ, Աստված չանի, որ հարձակվի, կամ Թուրքիան, կամ որևէ այլ լուրջ աղետ լինի, սա ո՞նց է ղեկավարելու այս երկիրը, դրա համար էլ դեռևս 2018 թվականի մայիսի 1-ին հայտարարել են, Նիկոլ Փաշինյանը չի կարող լինել գերագույն գլխավոր հրամանատար և չի կարող լինել վարչապետ, ոչ թե նրա համար, որ իր ասանելվածքը նոր պրիչոցկեն իմ դուրը չի գալիս, այլ նրա համար, որ ինքը չունի պետության ղեկավարի համար այն ունակությունները, որը անհրաժեշտ է, մանավանդ մեր նման երկրների համար, որտեղ կան բազմաթիվ մարտահրավերներ, իսկ այս կորոնավիրուսը ընդամենը ի ցույց դրեց այն բացերը, այն թերությունները, որոնք կան այս մարդու կառավարման շրջանում, ես այն կարծիքին չեմ, գիտեք, հենց մի բան ես ասում, ասում եմ, իզ նախկինները, այն կեր ջան, չկապ ունեն նախկինները, ինչի դու ներկա ես, ինչ ինքը ներկա է, այդ նախկինների պարլամենտում քանի օրենքակոմ քվյարկել նախկինների բերացել, թող բացի նայի, բա որ նախկինները վատն էին, այդ ո՞նց է հայտնվել պարլամենտում, բայց նախկին ազգային ժողով ինքը ֆրակցիայի ղեկավար էր, լրագրող էր, ծրել ծաղկել բարգավաճել է, հիմա էլ բոլորին հասկանում եք ինչն է վիրավորական, ես անձնական, գիտեք, իմ դաստիարակությունն այդ ձևի, պրոբլեմը պետք է նայեմ դաստիարակության մեջ յուրաքանչյուրիս, դաստիարակում է ընտանիքը, դաստիարակում է դպրոցը, դաստիարակում է փողոցը, դաստիարակում են ավակ ընկերները, կուսակցությունը, շրջապատը, աշխատանքային ընկերները, այդ բոլոր տեղերում ինձ մի բան է սովորացրել, որ չի կարելի մարդու ընտանիք մտնել, չի կարելի քաղաքական բանավեճը անձնականի վերացնել, ես ասում անկախ նրանից ով է անում, դա անբարոյականություն է, այս կողմից անեն, թե այն կողմից անեն, չի կարելի, ընտանիքը սրբություն է, արա դուք ի՞նչ կող, ես մարդիկ ինձ ով քննադատում է, մտնում են ընտանիք, դուք տեսել եք Նիկոլ Փաշինյանից այս երկու տարվա ընթացքում մեր և առհասարակն դիմադիր դաշտի քննադատությանն ի պատասխան բովանդակային որևէ պատասխան, քաղաքականություն դա խելքի կռիվ է, մտքի կռիվ է, այլ ոչ թե հայհոյանքի կռիվ է, ես իր հետ հայհոյանքում չեմ կարա մրցեմ ու որևէ մեկը չի կարա մրցի, որովհետև հայհոյանքեր հարցեր լուծում են նույնիսկ առաջ երկրորդ դասարանում երեխեքը, հետո արդեն որ մի քիչ մեծանում են տղաները, հասկանում են որ պետք է ամեն ինչի համար պետք է հիմնավորում լինի, տղաները հասկացան ինչ եմ ասում, չես կարում հիմնավորես, դա համար էլ համապատասխան պատասխան է ստացվում, իսկ այս մարդը ով իրան քննադատում, աղջիկ ջան, կանգնում է, ասֆալտին կփռեմ, պինցետով կքաշեմ, ակաշներդ կկտրեմ, պոլին կպարկաստեմ, պատին կծեփեմ, դու պատին ծեփով տղայ Լուկաշենկոն ինչ ասես քեզ ասես, բա թող ասեր, ես օրինակից վիրավորված եմ զգացել, որ մեկ այլ պետության ղեկավար իմ պետության վարչապետի նկատմամբ նենց հայտարություններ անես, բայց ուժեղ տղա է, դուխով տղա է, թող նրան տեղում պատասխաններ, ես չեմ ասում հիմա անձնական բանի մեջ մտնեմ, Նիկոլ Փաշինյանը այս մեր երկրի կառավարման չարիքի անունը կոչվում է Նիկոլ Փաշինյան, ինքը դիլետանտ է, ինքը պոպուլիստ է, ինքը պոպուլիստ օլիգարխ է դարձել արդեն, ինքը
Հայաստանը եպեք էսան եսակենտրոն պետություն չունեցել իշքան հիմա։ Ու տապալել է ամեն ինչ, Արցախում տապալել է, ներդրումներ չկան սպասված, ներգաղ չկա, թշնամությունը խորացել է, քաղաքական դիսկուրս, բանավեճ, գոյություն չունի, պլինտուսի ստացել։ Նախ քանի որ կորոնավիրուսի մասին խոսենք, ուզում եմ ասել, որ մենք սոցիալական դիստանցիան պահում ենք, հեռավորությունը եւ ախտահանված աստեղ ամեն ինչ, դրա համար ենք առանց դիմակի, թե չէ դիմակ այնտեղ դրված է։ Իսկ ինչ վերաբերում է հրաժարականներին, չեմ կարող ասել Դավիթ Անանյանին ինչի հրաժարակը, կարող է Մարտուս Տեղն ասել, ինչ իմանա։ Որովհետեւ Նիկոլ Փաշինյանը բոլոր հրաժարականները, ես ասեմ, Նիկոլ Փաշինյանի կառավարման գնահատականը լավագույնը ստվելա ժամանակին իր սրտի անվտանգության ծառայության պետ, իր կողմից գեներալի ուսադիրներ ստացած, իր կողմից շատ լավ փառաբանված ժամանակին Արթուր Վանեցյանը, որը ասել է կանգ առ և սթափվիր, և ես այն ժամանակ ասեցի, երբ որ հանրապետականները մի տարի ասում էին, որ կանգ առ և սթափվի, և սա վարչապետացու չի, կներեք, որ ասեմ, սա ինքը վարչապետացու չէ, շատերն ասում են, դե գիտեք ինչ կա, դուք ռևանշիստ եք, ուզում եք էլի վերադառնաք։ Իսկ որ մի մարդ, որը աշխատել է Փաշինյանի հետ, ու որը ի պաշտոն է տիրապետում է շատ մեծ քանակությամբ ինֆորմացիայի, կարծում եմ անվտանգության ծառայության պետի այն պաշտոնն է, որոնք ի պաշտոնի ամենամեծ ինֆորմացիայի կրողներն են, և մարդը հրապարակային իր ղեկավարին ասում է կանգ առ և սթափվիր, այդ օրը հասարակությունը պետք է հասկանար, մինչև էլ պետք է հասկանար, երբ որ դագաղներ էին հանում, սև լենտեր էին հանում, բայց դե ոչինչ, երբ որ այլ մարդիկ չէին հասկանում, ինչ ասես խոստանում էր, ասում էր արագաչապերը կհանեմ, կախարդական փայտիկը, հետո կախարդական փայտիկը կորավ, արագաչապերը ավելացան, կարմիր գծերն ավելացան, ներգաղ չկա, հանրապետական էլ պարլամենտում չի, բայց պարլամենտը ավելի խայտառակ է։ Մի բան կարամ ասեմ, հրաժարականներով կամ պաշտոնակություններով Նիկոլ Փաշինյանը փորձում է երկարաձգել իր իշխանությունը, բայց իր իշխանությունը հոգեվարքի մեջ է, ինքը մսխել է, իմ դարդ գիտեք, ես որ ասում եմ, ես առաջինն եմ եղել, երբ որ ասել եմ, դու չես կարող լինել վարչապետ, դու պետք է հեռանաս, դեռ 2018-ին եմ ասել, ես քաղաքական բանավեճի մեջ ոչ մի բանից չեմ վախենում, բայց կրկնում եմ, իմ խնդիրը ինքը անձ է, չի, ես անձնական իր հետ պրոբլեմ չունեմ, թող առողջ լինի, ծլի, ծաղկի, բարգավաճի, ընտանիքը լավ լինի, այ մարդ է, չի կարելի սենց բան անել, այսքան վնաս, ես չգիտեմ 30 տարվա մեջ մեզ որևէ մեկը տվել է, թե չէ, մեզ ինձ հանրապետական ինչ, այս պետությանը, լավ, արցախյան հարցում Ալիևը դարձավ կառուցողական, Սանկտպետերբուրգ Վիեննա կորավ, Շուշ Ղարաբաղի համայնքի, ադրբեջանական համայնքի թեմայ է շոշափվում, փուլային տարբերակ, Լավրովը խոսում է ծպտուն չի հանում, ազգային ավանդական հարցերում Բոլտոնը գալիս է ասում է, դուք ձեր ազգային կաղապարներից հրաժարվեք, ծպտուն չի հանում, այնօրը գլուխ են գովում երեք կառավարության նիստին, որ ռուսական վարկից հրաժարվում ենք, որովհետև սա էներգետիկ անբանն, անկախությունն է մեր ավելացնում, կարող է Հայաստանում թազա գազը նավթեք հայտնաբերել, որ ձեր էներգետիկ անվտանգությունն է, անկախությունն է ավելացնում, հերիք չեք պոպուլիստական դիշովի տրյուկներով, պարզ ասեք ժողովրդին, որ դուք Ռուսաստանից ուզում եք հեռանաք, Նիկոլ Փաշինյանն եկել է իշխանության ըստ իս երկու պատճառով, ա, Ղարաբաղը անի ոչ հայանպաստ խնդիրներ, չեմ կարող ասել իր նպատակայինն է, թե ոչ նպատակայինն, բայց արդյունքը դրան այն ժամանակին մա բ հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները թուլացնի, երկու տարի անց Ղարաբաղյան հարցում մեկ ունենք շատ լուրջ հետ ընթաց, շատ լուրջ, դրա վկան Եվրախորհրդարանի բանաձևն է, հայտարարությունն է, բայց թող ձեն հանեն, և երկրորդը հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների թուլացումը,
որը գրեթե արդեն չկա։ Եվ Նիկոլ Փաշինյանը միտումնավոր կարծում եմ արդեն հայ-ռուսական դաշնակցի ինքը եկել է իշխանության իմ կարծիքով Հայաստանի քաղաքական վեկտորը փոխելու համար։ Նայեք իր իշխանության մեջ ովքեր են։ Այո, ես հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների պատրիարխ եմ, ջատագով եմ։ Եվ ասեմ հայ-ռուսական, ասում են, ասում է ԱԱՍՊ-ը կամ ես իմիջ գործիչն եմ Ռուսաստանից հետ կապ, բայց հետ պետք է սեր կապ ունենան։ Թուղթը գրիչով Ռուսաստանն է մեր դաշնակիցը։ Զենք մեզ Ռուսաստանն է տալիս։ Հայ-թուրքական սահմանը ռուս սահմանապահներն են պահում։ Այս տարածաշրջանում մանավանդ կորոնավիրուսից հետո, արդյոք ջան, աշխարհը գլոբալ չի լինելու, ռեգիոնալ է լինելու։ Իսկ տարածաշրջանում երկու բանակ կա, կամ ռուսական ու թուրքական, այլ մեծ բանակներ չկա։ Իսկ մենք իր ապաշտոն քաղաքականության արդյունքում հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները վտանգի են ենթարկել, շատ դուրս վտանգի։ Ինքը արտաքինում վտանգ է, տնտեսականում վտանգ է, կորոնավիրուսում լրիվ այդ մոտ 300 մահերը իր ապաշտոն կառավարման խղճին է։ Ու շատ քանից է ճիշտ է Գևորգ Կոստանյան, որ ասում է, որ այդ մահերով պետք է քրեական գործեր հարուցվեն։ Այդ որ կանգնում ասում են, այսքան մարդ մահացել է կորոնավիրուսից, այսքանը ոչ կորոնավիրուսից, պրոստի ունեցել են։ Եթե դատապաշտպանական փորձակնություն չեն անում, ասենք դիահերցում, այդ ոնց հասկացան, ով է կորոնավիրուսից մահացել, ով այլ հիվանդությունից։ Եթե նույն Նիկոլ Փաշինյանն է կանգնում և հայտարարում, որ 200 հոգի հերթի մեջ են, թե ասես 1 թե 2 հոգի էլ մահացել են, քանի որ ուշացել է կամ հիվանդանոցում տեղ չի եղել, բա դրա պատասխանը ով պետք է տա։ Ես կարծում եմ հիմա ժամանակն է, որպեսզի բոլոր քաղաքական ազգային ուժերը, ասեցի, դրա մեջ չեմ մտնում ահաբեկիչները, դրա մեջ չեմ մտնում սորոսական գրանտակերները, դրա մեջ մտնում են ազգային ուժերը։ Ես չեմ ուզում, բոլորին, ում որ դուք ընդունում եք, բոլորս էլ գիտենք։ Եվ նախկին ու ներկա, դրա կան և նախկին կուսակցություն, նախկին իշխանության ներկայացուցիչներ, մենք և մեր կոալիցիան ժամանակվա ընկերները, այսօր խորհրդանական ընդդիմությունը կարող է լինել, նոր ստեղծված քաղաքական ուժեր, անհատ քաղաքացիներ, մտավորականներ, հիմա Հայաստանը վտանգի մեջ է, լուրջ վտանգի մեջ է, ու հիմա ժամանակը չի ամեն կուսակցություն վերմակ իր վրա քաշել։ Ինչպես վերաբերում է ներկաներին ու նախկիններին այդ բաժանում, դա արհեստական բաժանում է։ Ու որ այդ կներեք, այդ կուտը ուտումը հազար ներողություն էս բարի համար, ջուրը լստում Նիկոլ Փաշինյանի ջրաղացին, չկան ներկաներ ու նախկիններ, կան հայնիկին ծառայացներ և պորտաբույս պրեմիա ստացողներ, կան Արցախ ազատագրողներ և Ալիևին կիրթ ու կառուցողական անվանողներ, կան մարդիկ, ովքեր որ սխալվել են, բայց ծառայել են իրենց հայնիկին, իսկ կան մարդիկ, ովքեր որ միտումնավոր մսխում են հայնիկի շահը, կան կարողներ և կան անկարողներ, այս է բաժանումը, աշխարհում բացի մի բաժանումից նախկիններ կա, գոնե քրիստոնեական աշխարհում, ինձ այդ ինչի, դա Քրիստոսից առաջնա, Քրիստոսից հետո է, հիմա ես հասկանում եմ, որ Նիկոլը մեծ ամբիցիաներ ունի, մեկ-մեկ ինքը իրան նույնիսկ Հիսուսի հետ է համեմատում, հետո Հռոմի պապի հետ է, չէ՞ տես բաներ եղավ, բայց Նիկոլի թիվ միվ, ձեզ բան չկա, ասկելու գնալու, Հայաստանը մեկն է, ասել եմ, Հայկ Նահապետից մինչև հավերժություն։ Եվ այդ իմաստով ես գտնում եմ, որ բոլոր ազգային ուժերը, գործիչները, ում համար, ասեցի, Արցախի հարցը, ազգային ավանդական հարցերը, եկեղեցու հարցը, տնտեսական այո իրական հեղափոխությունը, ներդրումների հարցը և ամենակարևորը, հասարակական համերաշխությունը։ Գիտեք, մենք մի բուր ազգ ենք, էլ կներեք, որ տենց եմ ասում, այսքան ատելություն քարոզ կլինի։ Նիկոլ Փաշինյանը ինքը այն տեսակն է մարդկային, որը միշտ ամեն ինչի մեջ մեղադրում է դիմացինին, բոլորս էլ դպրոցում սովորել են, չէ՞ որ մեկը կարող որ լավ չէր պատասխանում, ասում է, վայ այս կողքից աշակերտը խանգարեց, հիմա ինքը այդ տեսակն է, սկզբում Քոչայաններ խանգարում, Հանրապետականներ խանգարում, Շարմազանովներ խանգարում, հետո դարձավ Հրայր Թովմասյանը խանգարեց, հետո Վանեցյանն է խանգարում, այսօր Գագիկ Ծառուկյանն է խանգարում, Էդմոն Մարուկյանն է խանգարում, ես չգիտեմ, նախկիններն է խանգարում, դաշնակցությունն է խանգարում, այս մարդը միշտ մեկը խանգարելու
Բայց մեր կախարդական փայտիկ ունեմ, այն ընկեր, ուրա կորավ այդ կախարդական փայտիկը։ Եվ այսքանով հանդերձ, գիտեք, սխալներից ոչ մի իշխանություն ապահովագրված չի։ Ես չեմ ասում, որ մենք հեշտ ակ ենք եղել, մենք սուրբ ենք եղել, կամ որևէ մեկը։ Քավլիցի։ Բայց այսքան գորոզ, այսքան մեծամիտ։ Լավ, ես 7 տարի պետական պաշտոն եմ զբաղեցրել։ Դուք տեսել եք ես մի անգամ որևէ իմ քաղաքական գործընկերոջը վիրավորել։ Կամ եթե անզգուշ էլ վիրավորել ենք, մի վարկյան հետո ներողություն ենք ընտրել։ Ու հրապարակային։ Լավ, այսքան գորոզամտություն, այսքան ոնց ասեմ, ապիկարություն, այսքան ասես ժողովուրդը մեզ ձենա տվել։ Ժողովուրդը ձեզ ձենա տվել, ու խափել եք ժողովրդին։ Դե տղայք հիմա ընտրություն դրեք, ասեմ ժողովուրդը ձեզ ձեն կտա, թե չէ։ Եվ օրակարգը պետք է լինի արտահերթ ընտրությունների անցկացումը։ Եվ այստեղ եւ խորհրդանական, եւ արտախորհրդանական ուժերը պետք է համախմբեն։ Ավելին, ես կարող եմ ասել, որ Հայաստանի նորագույն պատմության ընթացքում արտախորհրդական ուժերը երբեք այսքան ուժեղ չեն եղել, ինչքան այսօր։ Եվ այսօրվա պարլամենտը, որևէ մեկին չեմ ուզում վերաբերել, այսօրվա պարլամենտը այդ իր 88 հրացանակիրներով, այդ ճակերտավորել իր ասում, չի ներկայացնում հասարակական ողջ դրամատրությունները, որովհետև տարիուկես առաջ հասարակությունը հələ հույսեր ունի, որտեղ մարդը խափել էր, ասում էր, այն բոբոշ արմասնը ոն դե վերևնա, այս փյուրքահայրը տեսնում են, որ սան դե վերևնա, փողերը չեն բերում, ներդրում չեն անում։ Հիմա շարմասնը էս տարիուկեսը անդեղ չի, 2 տարի անդեղ չի, ուր արա այդ ներդրումը, ուր այդ ներդրումը, ուր աշխատանքը, ուր գործարանների բացումը, ուր է։ Մի հատ կյանք տա բանանը, բարգավաճում, 350 դոլար մարդը տալիս է, թռնում է Գյումրիից Լոս Անջելեսը։ Հələ թռավ ջանդամ, բայց ինչ արդյունք ա տվել։ Արդյունք տվել ա։ Ընկերներ չտեսի նման բաներներ, կառավարական առանձնատուններ նկարում լայվով, բայց 5-6 ամիս հետո մարդու սիրտը ավելի մեծ շքեղություն ուզեց, էդ էլ վերանորոգեց։ Պրեմիաները բա։ Մինչև այդ նվիրյալներ էին, մինչև այդ ասում էր, ինչպես կարելի է տատիկ պապիկների նիսյաները դուք բայց տատիկ պապիկներն էլ նիսյա չունեն, պարոն Նիկոլ, որ պրեմիա ես բարձրացնեմ, աշ թիմակիցները էլ ասում են 500,000 դրամով ու նվիրյալ չեն, որ աշխատենք։ Հենց մի հատ նայեք, այսքան տարվա մեջ ինչքան պրեմիաներ են իրենց գրել։ Որ մեկն ասեմ, որ մեկը թողամ, ես էլ եմ ասում, իմ խնդիրը մենք պետք է երևույթի դեմ պայքարենք եւ երևույթի ու գաղափարի շուրջ են համախմբենք։ Երբ ինձ ասում են, իսկ ով պետք է լինի կոնսոլիդացիայի կենտրոնը։ Կոնսոլիդացիայի կենտրոնը պետք է լինի Հայաստանի ազգային նորմալ երկիր ունենալու գաղափարը։ Ովքեր կլինեն, այն մարդիկ կլինեն, ովքեր այդ գաղափարի կրողներն են։ 75 տարեկան են, թե 30 տարեկան են, դա երկրորդական արդեն։ Այդտեղ կարող ունել և 25 տարեկան, և 75 տարեկան։ Կարելի է լինել 25 տարեկան քաղաքական իմպոտենտ, և կարելի է լինել 75 տարեկան քաղաքական ապագա ունեցող գործիչ։ Պարոն Շահմազանով խոսեցինք նաև կորոնավիրուսային հիվանդության հետևանքով, այ երկրում ստեղծված իրավիճակը, այդ համաճարակը չհաղթահարել չկարողանալու մասին, և երեք արդյոք նախարարությունը դիմել է օտարերկրյա մեր գործընկերներին կորոնավիրուսի դեմ պայքարում մասնագետներ Հայաստան բերելու համար։ Սա ինչ է նշանակում, մենք չունենք համապատասխան ռեսուրս, թե արդեն հասնենք այն իրավիճակին, որ այլևս չենք կարողանում պայքարել դրա դեմ։ Արձանագրենք մի բան, կորոնավիրուս դեմ պատերազմը Հայաստանը պարտվել է, կապիտուլյացիա է ենթարկվել, մենք պարտվել ենք։ Գիտեք երբ ենք պարտվել, երբ որ Նիկոլն ասեց սահմանափակումները հանում են։ Ինքը գիտակ է, որ ինքը պրավալ ա տվել։ Հիմա պտի աղոթենք Աստծուն, որ չվարակվենք, աղոթենք, որ եթե վարակվենք էլ շուտ ապաքինվենք կամ ապաքինվենք, և նաև պաշտպանիչ միջոցներ, եղող ունես գլուխդ քորի։ Այս իշխանությունը միայնակ ա թողել հայ ժողովրդին կորոնավիրուսի դեմ պատերազմը։ Դուք կարող եք ինձ մեկ պարզ ներկայացնել, որ իրենք արդյունավետ աշխատանք են կատարել։ Հայաստանում օր-օրի ավելանում էին վարակակիրների քանակը, Նիկոլ Փաշինյանը կերաս էր հավաքում, ծառի-սաղ էր թռնում, շոու էր անում։ Գիտեք ինչու ա տենց լինում։ Երբ որ պետության ղեկավարի, երբ որ վարչապետի նպատակը լայքեր հավաքելն ա,
ավելի շատ երջանկանում են, որտեղ հա ինչքան լայք ունենք, երեխեք, վայ։ Եթե դա է դառնում, այլ ոչ թե արդյունավետությունը, այս օրն են հասնում։ Կարեն Շախնազարովը, հայտնի կինոռեժիսոր, հայ ազգի, մի անգամ ասել է, «В политике главное не болтовня, а эффективность»։ Քաղաքականության մեջ կարևորը ոչ թե զազրախոսելն է, այլ արդյունավետ աշխատելը։ Վրաստան շատ ասում է, այն օր ինքը գրել է իր թերթում, կամ ինքը կամ առհասարակ էլի իր թերթում եմ նայել կամ կայքում գրել է։ Դե ասում է, մեզ մեղադրում են այսպես եղավ, այսպես եղավ, ինչի Ամերիկայի Միացյալ Նահանգներն են տանուն տվել, Իտալիան է տնաշեն, Իտալիանում Միացյալ Նահանգները Հայաստանից ամիսներ առաջ դեռ կորոնավիրուս էր տարածված։ Ու մենք քեզ ասում ենք, որ այս բաները մի արա։ Բա կողքը կա նաև Վրաստան, չէ՞։ Կա նաև Վրաստան, չէ՞, կողքը։ Վրաստանն ինչ արել։ Վրաստանի վարչապետը քանի անգամ է մտել լայվ, քանի սելֆի արել։ Մի հատ համեմատեք Վրաստանի վարչապետը քանի սելֆի արել այս ընթացքում, քանի լայվ է մտել, քանի ստատուս է գրել ու Նիկոլն ինչ արել։ Քանի լայվ է մտել, քանի սելֆի, քանի ստատուս։ Կրկնում եմ, մենք այս վիճակին հասել ենք մի պատճառով, որովհետև ու առհասարակ ոչ միայն կորոնավիրուսի բանով, որովհետև պարոն աննախադեպը, դե ինքը ամեն ինչ ասում է, չէ՞, աննախադեպ է, աննախադեպ քանակի սելֆիների ու լայվերի արել ու աննախադեպ քայլերի զավզակություն արել, այդ դրամը այսօրին ենք ասել, որովհետև այս մարդու համար ու այս իշխանության համար բովանդակությունը զրոյ է, իրանց համար բովանդակությունը նշանակություն չունի, իրանց համար կարևորը ձևնա և լայքերի քանակը, սա է խնդիրը, դրա համար մեր բոլորիս ազգային ուժերի խնդիրը պետք է լինի օր առաջ հասնել օրինական ճանապարհով, սա ֆիքսում ենք, օրինական ճանապարհով այս ապիկար իշխանության հեռացմանը և նոր ազգային ժողովի ընտրությունների անցկացմանը։